Մտեք, պարոն Թունյան։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, նախ միանգամից ասեմ, որ տեխնիկական մասով, եթե ձեր բերած տարբերակով այս նախագիծը ընդունվի, պատգամավորների աշխատավարձը, նախարարների և փոխնախարարների, մնացած պետական պաշտոնյաների ավելի շատ է բարձրանալու, քան թե նվազագույն աշխատավարձ ստացողների։ Այս մի հատ ֆիքս ենք։ Այս այն մասով, որ նախագիծը թերի է։ Ինչ վերաբերում է բովանդակային հարցերին, ուրեմն 2019 թվականին մենք պատգամավորական նախաձեռնությամբ առաջարկեցինք նվազագույն աշխատավարձը 55,000 դրամից դարձնել 63,000 դրամ, կառավարությունն էլ իր հերթին առաջարկեց 63,000 դրամը դարձնել 68,000 դրամ։ Դրանից առաջ 5 տարի նվազագույն աշխատավարձը չէր փոխվել, եւ ուզում եմ հիշեցնել, որ 2012-2017 թվականների կառավարության ծրագրով, որի մաս է կազմում նաեւ այստեղ նստած հարգելի գործընկերների շատերը, խոստացել էիք առնվազն կրկնապատկել նվազագույն աշխատավարձը ու չէի կարել։ Սա երկու։ Երրորդը, ասում են, դեպի դժոխք տանող ճանապարհը հարթված է ամենաբարի ցանկություններով։ Հիմա ձեր ցանկությունը շատ բարի է, բայց նվազագույն աշխատավարձը 100,000 դրամ դարձնելը մեզ տանելու է շատ վատ տեղ։ Եթե ինչ չեք հավատում, կարող եք օրինակ բացել կարդալ Վաչե Գաբրելյանի հոդվածը, որտեղ նվազագույն աշխատավարձը 68,000 դրամ դարձնելու ռիսկերի մասին ինքը շատ հիմնավոր ներկայացրել է։ Իսկ 100,000 դրամ դարձնելու հետևանքները դուք ինքներդ կարող եք դատել։ Միջին աշխատավարձը, որ նշում եք սոցիալական խարտիայով, պետք է լինի 50%-60%, նաև այլ տնտեսագիտական բաներ կան, որտեղ ոչ թե միջին աշխատավարձն է վերցնում, այլ մեդիանային, որտեղ համեմատություններ կան, թե իրականում այդ միջին աշխատավարձը այդքան է, թե ավելի քիչ, եւ ամենավերջին բանն եմ ուզում ասել, եթե ամեն ինչ լիներ օրենքով, կարող ենք օրենքով ֆիքսել, որ պետք է կյանքը ուրախ լինի, ապրուստը ձրի Հայաստանն էլ ծովից ծով, բայց օրենքը նպատակ չի, օրենքը միջոցա նպատակներին հասնելու համար։ Մենք խոստացել ենք 85,000 դրամ դարձնել, ու դա անելու ենք, դա անելու ենք տնտեսական հնարավորություններին զուգահեռ ու համաուշ, թե չէ դա բերելու է շատ ավելի վատ հետևանքների, ու մեր խոստումները մենք միանշանակ կկատարենք ածելու առանց դրա մասին լրացուցիչ թիմ կարելու։ Շնորհակալություն։ Վիգեն Խաչատրյան, համեցեք։ Հարգելի նախագահություն, հարգելի խորհրդարան, սիրելի հայրենակիցներ,